Բուրչամուդի Թաղերու ընդհանուր մակրության եւ բարեզարթման աշխատանքներուն ձիրի մեջ երեք արավոտ հոյիտա Լիբանանի գետրոնական կոմիտեի էներգայացուցիչ երեսփոխան Հակոբ Փաքրադունի, Բուրչամուդի քաղաքապետ Մարդիկ Բողոսյանի, ինչպես նաեւ քաղաքապետական խորհրդի անդամներ քննական այցելությունը դվին արակած եւ քաղաքապետարան շենքերու Թաղերը, ուր դեղուն վրա քննադատական մկադարվեցավ իրագործված աշխատանքներուն։ Բուրչամուդի տարբեր թաղերու բարեզարթման ընդհանուր ծրագիրի գործադրության հոլովույթը կշարունակվի եւ որուն ձիրի մեջ արակած թաղի եւ քաղաքապետարանի շենքերու, ինչպես նաեւ գամուրջին տակ կատարված աշխատանքներուն հետեւելու նպատակով, հոյիտա Լիբանանի գետրոնական կոմիտեի էներգայացուցիչ երեսփոխան Հակոբ Փաքրադունի, Բուրչամուդի քաղաքապետ Մարդիկ Պողոսյան, ինչպես նաեւ քաղաքապետական խորհրդի անդամներ, պատկան մարմիններու էներգայացուցիչներ, առաջին հերթին այցելեցին արակած թաղ, ուրագանադես եղան կատարված աշխատանքի ընդհանուր բնույթին։ Այս ծրագրին մաս կգազմե նաև գամուրջին սյուները ներգելու և ընդհանուր կորշ քույները առավել բայձար քույներով փոխարինելու աշխատանքը, որ հանձնված է Հրաթ Պեպեջյանի, որ խոսեցավ նման աշխատանքի մը կարևորության մասին։ Քաղաքապետանի գումը, քաղաքապետին գումը կանչվեցա և առաջար գրեցավ այս ծրագիրը, անսուս նախագիծը իրենց գումը սիստը դվեցավ օրինակը, և խորձատվելու աշխատանքը ինձ վստահվեցավ։ Առաջին օրինակը քաղաքապետարանի գից պատկանող բադն էր, որ լավ ձևով աշխատանքը կատարվեցավ։ Երկրորդ ստեպը այս սյուներն է, այս գամուրջին սյուները, որը ավելի մեղմ քույներ զատեցինք, որ չի ճնշե, պայծառ դառնալու։ Նպատակը Բուրչամուդը դարձնել քույնավոր, պայծառ, գեղեցիկ։ Քաղաքապետարանը իր ամբողջ աշխատանքը դրած է այս աշխատանքի մեջ, դարձնելու Բուրչամուդը բացառիկ շրջան։ Մեր գարտինի պր ժողովուրդ, մենք ալգցանգանք, որ ժողովուրդն ալ համակորձակ սապատ բահե Բուրչամուդը մաքուր և գեղեցիկ։ Երեսփոխան Հակոբ Փաքրադունի, քաղաքապետ Պողոսյան և քաղաքապետական խորհրդի անդամներ ապա այցելեցին քաղաքապետարանի շենքերու շրջանը, ուր նաև կգադարվին բարեզարթման և ընդհանուր մաքրության աշխատանքներ։ Այս առիթով երեսփոխան Փաքրադունի խոսեցավ Բուրչամուդի բարեզարթման ծրագրի մասին։ Բուրչամուդի բարեզարթումը այսօր չսկսեմ, տարիներու ծրագիրը տարիներու ընթացքին զանազան ծրագիրը վերականացան։ Սկսելով Թաղերու մակրությունը, ամսվա առաջին դիրակին ուղադարվել, շենքերու տանիքներու մակրությունը, ելեկտրական թելերու կանոնավորումը, շենքերու երեսներու ներգը և հիմա արդեն գամուրջի ներգը, անգախ այն մեծ ծրագիրները, որոնք նաև գոյություն ունին, որ վերջերս կարելի եղավ վավերացնել գոյուղիներու զդարանի հարցը, որ գտածխալ մեկնապահություններու դերի դալ, սակայն հիմնականի մեջ կլուծե Բուրչամուդի կաշխատության խնդիրը։ Ինչ կվերապերի Բուրչամուդի հայկական թիմակիցի պահպանման կարևորության, ապա երեսփոխան Փաքրադունի ասաց. Քաղաքապետությունը, շրջանի պատասխանատուները, մենք մեր առավելագույն ջիկը գնենք, որպեսզի իսկապես եզակի ձևով այս Բուրչամուդը մնա։ Գիտեք, դառնագայն է, որ երբ օտարականներ ուքան առաջին հերթին ուզեն Բուրչամուդը այցելել, և իրենց համար Բուրչամուդը օրինագելի ավան է, սակայն մենք սովորություն ունենք մեր ունեցածի չհավնել, և թերևս հատկա դրական քիծ է, որ միշտ կարենանք ավելի բարելավել, բայց բարելավման, բարեզարթման, զարգացման գործընթացը միակողմանի չէ, այնպես ինչ ժողովրդական առաջարկս է, մեկ ձեռքով կարելի չէ ձապել, մեկ ձեռքը եթե պատասխանատուներ են, միշտ ձեռքը ավելի ճիշտ հազուգը մեր ժողովուրդն է, փոխադարձ գործադրությամբ ես կհավատամ, որ անցնող կարճ տարիներու կատարված աշխատանքը, բարեզարթումը այսօր արդեն կտեսնենք, և հույսով պետք է լան, որ թե մեր ներքին ուժերով կարենանք ավելյալ դրական զարգացումներ ունենալ, թե օժանդակությամբ ոչ կառավարական կազմակերպություններու, թե պետության օժանդակությամբ մենք հաջողենք Բուրչամուդը պահել իսկապես օրինագելի քաղաք, հայկական քաղաք, որ շարունակի լավ փափախոսը ամբողջությամբ։ Դեղին է նշել, որ այս աշխատանքները պիտի շարունակվին և Բուրչամուդի քաղաքապետության մշակած ծրագիրը հանքրվանային կերպով պիտի իրականանա քաղաքի ընդհանուր մաքրության և բարեզարթման նպատակով։